Innova. Eseli mi appare il Garabari Lucegar. Առավոտյան օգանքը Եղբայրս ինում է մանկասալ է կոսպասներ։ Հիմա նա մեր պատժգամբում է։ Ամենազգուշը հայրիկն է գրկում է գարի ու ման տալիս։ Իսկ տատիկը ճշճվալով է սիրում է գարի։ Ջուն, ջուն, գնց, կյոնք, տատայի գիները, արիմ, թակավորս։ Էդգարիկ, ին ինչ օբոլ ես, դե այստա, ազ օբոլ ես, հրաց խոսացրում, իմ բախտը չի բերում, ամեն անգամ հետատալիս վրաս, վայ, Էլենը մի երկ է հորին է, գիտարի տոտա, երբ էդ երկը երկում է գլոխը ստանում է, իսկ էդ գարը ուրախացում է. Ես սինում եմ եղ որս մարզվել սովարեցնել։ Իտո կանգնի։ Էդգար, պուչուր, այ պուչուր։ Երբ Էդգարը ճղում է կամ լացում, մեզ է կանչում։